Բարև ձեզ, փորձենք էլի խոսենք, շարունակենք, ինչ է լինի շարունակելու եմ կապչունին, ինչքան շատ ընդհատեն, այդքան կոմպլիմենտի չափը սենց մեծ-մեծ էլի, համարենք Նիկոլին շատ մեծ բուկետի ծաղիկներ ա տալիս, մերսի Նիկոլ ջան, ապրես դու, ես ինչ լավ կոմպլիմենտեր. Հա, տեսա շուշ ջան, տեսա, հիմա նորից լայվ եմ մտել, ես երևի գրելով ասեմ, մի վարկյան, կներեք. Okay, всё. Ուրեմն Թուրքիան եւ Ռուսաստանի Դաշնությունը ներկայումս փորձում են այդ Տուրեցկի պատոկով, Սիրիայի համաձայնվածության շրջանակներից օգտվելով, նաեւ հաստատել համապատասխան հրադադար թե Իդլիբում եւ թե Լիբիայում եւ չշարունակել էս պատմությունը, բայց դա չի նշանակում, որ Թուրքիան ամբողջովին դուրս է գալիս ՆԱՏՕ-ական ազդեցության ուղեծրից, ամբողջովին դեմ է գնում ԱՄՆ-ին եւ դառնում է մեկ վեկտորային, այսպես քաղաքական արտակաղաքական գիծ տանող պետություն, որը Ռուսաստանին ամբողջովին այսպես նվիրվում է ու բաց է թողնում այն մյուսներին։ Ինքը բոլորի հետ իրականացնում է հաշվարկված խաղ ու բավականին Добрый вечер, հա, спасибо. Ու բավականին հավասարակշռված ձևով փորձում է, նո, համակշռված ձևով փորձում է մեկը մյուսի հարաբերություններում ստեղծել իր համար բարենպաստ մանևրելու պայմաններ, որովհետև պատերազմական իրավիճակը, ինքը պատերազմը արդեն իսկ ընթանում է, բայց այդ պատերազմական գործողությունների հետագա ընթացքը ձևը Իրանի դեմ, Իրաքի դեմ, հա, նույնիսկ Եմենում որոշ չափով բավականին անկանխագուշակելի է եւ ինքը պետքա որքան կարելի է այդքան շատ խաղակարտերի ձեռքում պահի ու այդ է իր խաղը, ինքը անընդհատ շարունակելու է բանակցել է, ինքը չի հրաժարվում S-400-ներին, ինքը չի հրաժարվում ՆԱՏՕ-ի բազաներից, ինքը փորձում է այդ բազմակենտրոն աշխարհի ինչ-որ կոնցեպտը իր պետության այսպես մասշտաբով իրականացնել, այնպես որ պետք չի շատ ցած մեծ հերուն գնացող հայտարություններ անել իրենց վերաբերյալ ու ասեմ, որ Լիբիայում հրադադարը, մյուս վիդեոյում ասացի, չգիտեմ լսեցիք թե չէ, իրենք հայտարարեցին Պուտին եւ Էրդողանը, որ հունվարի 12-ից ժամը 00:00-ից այնտեղ լինելու է հրադադար, պատահական չի այդ օրը սահմանված, որովհետեւ ներկայացրել է երեք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստն է գումարվելու Եվրոհանձնաժողովի նիստն է լինելու, Եվրոխորհրդի նիստ է լինելու արտգործնախարարների։ Հիմա այս Իրանի պատասխան հարվածից հետո մենք ականատես ենք լինելու որոշակի զարգացումների, այդ զարգացումների սպասելիքներով ապրում է նաև ամբողջ մերձավոր արևելքը, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն պատրաստվում չպատասխանելու այս հարվածին։ Այդ իսկ պատճառով Տրամփի ասացներից կարևորում եմ այն, որ ինքը սպառնաց Իրանի նոր սանկցիաներով, փաստացի ասելով, որ այդ սանկցիաները արդեն իսկ պատրաստվում են, նաև սանկցիաներ են պատրաստվում Իրաքի դեմ, եթե վերջինը շարունակի այդ օրինագծի իրականացումը անընդհատ շեշտել, վաղը անվտանգության խորհրդի նիստից հետո շատ խաղակարտեր կբացվեն, մենք կտեսնենք, թե ինչպիսի դիրքորոշում են ներկայացնելու Չինաստանը, Իրանը եւ Ռուսաստանի Դաշնությունը մյուս մեկ կողմից, Իրանը, Սիրիան բնականաբար, այդ թվում եւ Արևմուտքը, Բրիտանիան, Գերմանիան, Ֆրանսիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, այդտեղից պարզ կլինի արդեն դրան հաջորդող հայտարարությունները ինչպիսի բնույթ եւ ողանդակություն կկրեն։ Սակայն գերազանց իմանալով ամերիկյան ռազմական գործողությունների օրինաչափությունները տարածաշրջանում, մերձավոր արևելքի չակերտավոր գործընկեր պետությունների հետ, հնարավոր չի, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները այս կամ այն հիմնախնդրին անդրադառնալուց առաջ հող չպատրաստի մաքսիմալ ձևով իր հիմնական օպոնենտների դիրքերը տկարացնելու ուղղությամբ։ Այդ ավիաբազան, որի վրա ավիաբազաները, հա, որոնց վրա հարձակումը իրագործեց Իրանը, դա չի կատարելոք որպես խորհրդանիշ նրա, որ այդ կոնկրետ Այն ալ-Ասադ աերոբազայից, ավիաբազայից է կատարվել հարձակումը Սուլեյմանիի դեմ, սիմվոլիկական, բայց այդ բազան ինքը կարևորագույն էր, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգները այդ ավիաբազայից
վերահսկում են ամբողջ բոլոր օթուժի մանևրերը Իրաքում, Սիրիայում եւ Իրանում։ Այսինքն իրանց ռադարային ամբողջ համակարգը զրոյացրել է Իրանը այս հարցակմամբ։ Իրանի մամլոմիջոցները, պաշտպանության նախարարության վիճակագրությունը հայտարարում է ներգրավորեն, որ առնվազն 80 զոհ է տվել ամերիկյան կողմը։ Ամերիկյան կողմը հայտարարում է, որ ոչ մի զոհեր չի եղել, ամեն ինչ գեղեցիկ է եղել, ընդ որում այդ for the well, everything is well, այնց բանը գրում Տրամփը, not everything is well, դա պարզապես մանովր է եւ չի նշանակում, որ ԱՄՆ-ը իր զորքերը այդտեղից դուրս է հանելու, իրենք թույլ չեն տալու, որ Պուտինյան այս շախմատային քայլերը Լիբիա, Սիրիա, Իրան եւ այլն եւ այլն ավելի արմատավորվեն տարածաշրջանում։ Ամերիկայի միացյալ նահանգները իրենց գլոբալ գեոքաղաքական շահերին հետամուտ լինելով նույնիսկ նահանջի չեն գնում մինչև հիմա, եւ ես երեք ներկայացրել էին Նասրալայի ճառը եւ դրանից բխող այսպիսի ենթադրությունները, որ կարելի էր անել, որտեղ ինքը շեշտել էր, որ ի տարբերություն արևմտյան կոալիցիոն ուժերի, իրենց պատասխանը լինելու է ոչ միայն պրոպորցիոնալ, այլ նաեւ թիրախավորելու է միմիայն ռազմական օբյեկտներ, միմիայն ռազմական գործողություններ իրականացնող ստորաբաժանումների, եւ ինչու էր ասել ի տարբերություն, եւ ինչու էր շեշտել դա, որ իրենց ոչի մեջ չի մտնում, այսինքն իրենք ոչ մի այդպես չեն ծրագրավորվել, իրենք տերրորիստական կազմակերպություն չեն, իրենք ղեկավարվում են Իրանի կողմից, Թեհրանի պաշտոնական Թեհրանի կողմից, հաղապողության պահապանների կորպուսի կողմից, իրենք չունեն այսպես ինքնագլուխ ինչ-որ ստեղծարար հակումներ, որ այսօր որոշեցին գնան ինչ-որ անմեղ քաղաքացիների սպանեն, այդպես չի լինում։ Իրենք շատ խիստ կարգապահական հիերարխիկ ռեժիմով են աշխատում, պրոֆեսիոնալ բանակ են, պաշտոնական բանակ են, եւ այն միջոցները, որոնք տրամադրվել են առաջիկա 2 ամիսներում կայանալիք շարունակական գործողությունների համար Իրանի պարլամենտի կողմից 200 միլիոն եվրոյի չափ լուրջ գումար են եւ հատկացվել են այս սանկցիավորման պայմաններում, հատկացվել են Իրանի զարգացման ֆոնդի, զարգացման ծրագրերի ֆոնդի գումարներից։ Այսինքն այդ գումարը չի վատնվելու հենց այնտեղ ինչ-որ տեղ շոուներ կազմակերպելու համար, եւ շեշտեց, որ քաղաքացիական ոչ մի օբյեկտ, խաղաղ քաղաքացիներ, անմեղ քաղաքացիներ կամ դիվանագետներ չեն թիրախավորվելու։ Այսինքն եթե տենց բան լինի, մենք չենք դա անողը։ Ու նման օպերացիաներ սովորաբար կազմակերպում է Արևմուտքը, օրինակ շատ հայտնի քիմիական ատակը, հարձակումը, քիմիական զենքով Ասադի կողմից բարձրաց, որ Ասադի կառավարությունը դա չի արել։ Նու 9/11-ի մասին ամբողջ Արևմուտքն է խոսում, արդեն ես չեմ ուզում այդքան հետ գնամ, բայց Տոմկինից օծում Վիետնամի պատերազմից առաջ նույն այդ ձեռագիրը, անընդհատ լինում այդ ձեռագիրը, իրանք իրանց խփում են, ասում են այսինչ եկավ, մեզ խփեց, իսկ Օթանավի պատմություն եղել է սրանից առաջ, երբ որ Իրանի ինչպես էր կոչվում Iran Air Flight 655 անպայման այդ պատմությունը շատ հետաքրքիր է, 80 թվականին ամերիկյան զինուժը խփել էր քաղաքացիական ինքնաթիռի, որտեղ մահացել էին 290 մարդիկ, բոլորը մահացել են ու դրանում մեղադրել էր Իրանին, ասել էր Իրանն է մեղավոր, ցույցերնի պատերազմ պետքա սկսեր, չգիտեմ ինչ, ու հետո համեմատաբար Իրանի իրանց միջազգային ատյաններում դատի տարավ, ապացուցեց, որ Ամերիկայի միացյալ նահանգների զինուժներ դա իրականացրել է համապատասխանաբար, իրենք փոխհատուցում պահանջեցին զոհերի համար, բայց այդ ընթացքում, այսինքն քանի այդ գործը լսվում էր, քանի այդ չգիտեմ ինչ, այ նույնպեսի շատ սրված իրավիճակ էր, ու դա օգտագործելու են իրենց դեմ։ Երեք Նասրալայի ճառից հետո ինքը այդպես նախ ներկայացրեց, որ իրանք միմիայն այսպես Սուլեյմանի մահվան համար չին, դեղ Մուկտադի և մյուսների մահվան համար էլ է դա լինելու, որովհետև իրանք էլ նահանջի տեղ չունեն, երկու կողմն էլ նահանջի տեղ չունեն, իրենք այդ հարվածը հասցնելու են ու իրենք չեն հարվածելու անմեղ քաղաքացիների, բայց նաև այսպես հինթը ինչպես է հուշեց, որ մյուս կողմը շատ հնարավոր է նման քայլի գնա, որովհետև այս ամբողջ ընթացքում արևմտյան կողմը, այդ կոալիցիոն ուժը, ԱՄՆ-ի գլխավորության Պոմպեո, Բոլտոն, Պենս, Էսպեր հիմա, հա, եւ Տրամփի գլխավորությամբ եւ այն լոբիների, որոնք ընտրել են Տրամփին, բերել դարձրել են նախագահ իրենց որոշմամբ, իրենք ամեն ձև առիթ են ուզում ստեղծել այնպիսի իրավիճակ, որպեսզի Իրանը գնա առիթ տա, որպեսզի Իրան ռմբակոծեն։
նույն National Interest ամսագիրը հրապարակումը հետաքրքիր էսպես պատերազմի սցենարների մասին գրելիս հետաքրքիր վերլուծություն է վերլուծական է ներկայացրել, որտեղ իրենք հետ շեշտում են, որ ամերիկյան բանակը առանց օթուժի չի կարող որևէ գործողություն իրականացնել Իրանի դեմ. Իսկ Իրանի բանակը ավելի զինուժ է, ավելի այդպես հետիոտնային կոպիտ ասած էլի, իրանք ուզում են Իրանը ուզում ամերիկային բերի այդպես գետնային պատերազմի, օղի վրայի պատերազմի, ամենը ցանկանում է իրենց բերել օթուժից հարվածելու լեգիտիմ հիմքեր տալու պատերազմի, այսինքն դուք նավը այսպես առևանգեցիք բրիտանական, գալիս ենք ձեզ խփենք. Հա, այդ հրթիռային եւ դրոնային հարձակումները, որոնք իրականացվել են Սաուդական Արաբիայի սեպտեմբերի 14-ին այդ նավթային ենթակառուցվածքների վրա, իրականացվել էին Իրանի տարածքից եւ ուրեմն գալիս ենք ձեզ խփենք. Իրաքի ամերիկյան մի քանի ռազմաբազաների դեմ հարձակումները կատարվել է Իրանի տարածքից ուղարկված զորահրամանատարների կազմակերպմամբ, ուրեմն մենք հիմնավորում ունենք գանք Իրանի տարածքին խփենք։ Անընդհատ ֆիքսված են Իրանի տարածքին, նախ եւ առաջ, որտեւ Իսրայելյան հետախուզությունը արդեն քանի ամիսները շեշտում է իր հարաբերություններում, իր բանակցություններում ԱՄՆ-ի հետ, նաեւ Թուրքիայի հետ, նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ, որ ահա այս կետերում զարգացնում են միջուկային այսպիսի ծրագրեր, որոնք, եթե մենք հիմա չթիրախավորենք, իրենք 20 տարի հետո դառնալու են ավելի հզոր, այսպես միջուկային զենքի սպառնալիք ներկայացնող ծրագրեր, եւ այդ ժամանակ բանը բանից անցած կլինի, իրենք արդեն կգան ու կգան, այսպես մերսի շատ, մերսի, ու կգան, իրենք հարցակվեն մեր երկրի վրա, Իսրայելին կջնջեն, տեսեք, իրենք բոբոձյաձաներ են, իրենք չգիտեմ ես կոմ են, կոմ են, իրավունք մեզ տվեք, դրա համար Ռուսաստանի Դաշնությունը մանևրում էր մինչև հիմա, իրենց որոշակի արտոնություններ տրամադրելով, որ այո, ինչ որ քո սահմաններին է վերաբերում, ինչ որ քո սահմանների շուրջ, ինչ որ հրթիռային, այսպես ծրագրերի իրագործմանը Իրանի կողմից, կարող ես թիրախային ձևով գալ եւ ինչ որ ռազմական գործողություններով դրանք նեյտրալիզացնել, բայց ոչ ավելի։ Այսինքն Ռուսաստանի Դաշնության հայտարարությունն էլ երեք արտգործնախարարության հանձնեց Սերգեյ Լավրովի, որ ինքը հայտարարեց, որ չկա նույնիսկ Իրանի կողմից միջուկային համաձայնագրից դեֆակտո դուրս գալու, հա, եւ իրենց միջուկային ծրագիրը զարգացնելու այսօրվա պայմաններում գոյություն չունի միջուկային զենքի սպառնալիք, այս տերմինոլոգիան իրենք ընդունեցին եւ իրենք հայտարարեցին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, որ իր նման ավանտյուրիստ այդ բառն հենց օգտագործեցին քայլերով, հրահրում է միջուկային պատերազմ, որը կդառնա բնականաբար համաշխարհային։ Իրենք ուզում են այս ենթատեքստերը օգտագործեն, որպեսզի արդարացնեն ամերիկյան օթուժի միջոցով Իսրայելի կողմից ակնկալվելիք հարվածները Իրանի տարածքում։ Բայց քանի որ այս Լիբիա, Սիրիա, Իրաք, Աֆղանիստան, այս բոլոր պատերազմների հետևանքով արդեն միջազգային հանրությունը, բարիբուն իմաստով միջազգային հանրությունը, ոչ միայն, ոչ թե էքսկլյուզիվն են անգլոսաքսերը, իրենք արդեն ունեն իմունիտետ, թե ինչպես է պատերազմը կազմակերպվում, ասեն Քոլին Փաուլը ինչ-որ սրվակներ է շախ տալիս, ինչպես է Նետանյահուն գալիս ու կեղծ ինֆորմացիա տարածում, ինչպես է բրիտանական what was his name at հիմարի կառավարությունը, Լեյբորիստները, Cameron-ից առաջ, Brown-ից առաջ ով էր։ Այնքան չեմ սիրում այդ հիմարի ռոժանունն էլ եմ մոռանում, չեմ հիշում։ Նո, այ այն բրիտանական իշխանությունը, որը Բուշի հետ միասին Իրաքի ռմբակոծման ենթարկեց, հիշում եք այն The Niger Papers, հա, ինչ որ աֆրիկյան մի հատ փախած պետությունից կեղծ փաստաթուղթեր ներկայացրել MI6-ը, որտեղ ներկայացված է իբրև թե այ հա, այստեղ ինչ-որսի մի այսպես բայպրիպասներ են պատրաստում, որ այդ ուղարկվելու է Իրաքում, որպեսի այդ Իրաքում զարգացվի weapons of mass destruction, զանգվածային ոչնչացման զենքեր, ու չկար Tony Blair, հա, մերսի շատ, ու չեն նույնիսկ ներկայացնում, թե այդ weapons of mass destruction ինչպիսին են, ինչ վտան կարող են ներկայացնել, ՄԱԿ-ի հատուկ ուղարկված մասնագիտական անձնակազմը եկավ, վերադարձավ այնպիսի զեկույցով, որտեղ ներկայացրեցին, որ չկա այդպիսի զենք, իրենք բոլոր այդ բոլոր Սադամը տարել են, բոլոր այդ
կետերը, որոնք Իսրայելը եւ ԱՄՆ-ն են այն նշել, տարել ցույց էր տվել, այնտեղ չի եղել ոչ մի բան։ Բայց այդ թուղթը օգտագործվեց եւ այդ սրվակը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այսենց շախտրվեց, որպեսի իբրև թե հիմնավորվի լեգիտիմ օթուժային հարվածը Իրաքի վրա, բայց Իրանը 2003-ի Իրաքի հետ համեմատությամբ 3 անգամ ավելի բնակչություն ունի։ Ինքը ունի շատ ավելի մեծ տարածք։ Ինքը իր տարածքում ռազմական գործողություններով մտնելու դեպքում ԱՄՆ-ի, այսինքն իրանք ինչ են անում, գալիս են օթուժով խփում են, հետո նոր ցամաքայինով մտնում են, նավերով են մտնում այս կոմենկոմ։ Իրանում ոնց են իրանք այդ բարդ լեռնաշղթաներում, այդ երկրաշարժային գոտիներում ու այդ անապատային պայմաններում ինչպես են կռվելու։ Իրանը ասում է, հա, արի կռվի։ Բեր, արի ցամաքով մտի, բայց Իրանի թույլ կետը այդ ամերիկյան օթուժն է։ Ինչի հիմնավորմամբ Սուլեյմանի զարգացրել է հրթիռային հակահրթիռային այս ամբողջ իրանական հետաքրքիր համակարգը, ու մի հատ այդ Սաուդական Արաբիայում նա ցույց տվեցին, թե ինչպես է դա աշխատում։ Իրանք ասում են, ուզում են խուսափեն այդ օթուժից ու իրանք բռնեն, բերեն ցամաքայինով արդեն, բայց ցամաքայինով գալու համար ինքը ասենց ավելի պատրաստված ազգաբնակչության հետ գործ ունի, ինքը ավելի պատրաստ ու ինքը չի ուզենա Ամերիկայի Միացյալ Նահանգները միջազգային դիվանագիտական առումով, այս միջազգային հանրության կարծիքի ալիքի վրա։ Ինքը չի կարողանալու արդեն նույն ձևի դիվանագիտական հմտություններով, իրավաբանական, այսպես տեխնոլոգիաներով խուսափել պատասխանատվությունից։ Արդեն շատ է հասել, արդեն շատ-շատ է հասունացել, իսկապես արևմտյան աշխարհում գործող, իսկապես ոչ սորոսական, իսկապես ինքնաբուխ, աննախադեպ, մարդու իրավունքների ուղղությամբ աշխատող բազում-բազում ՀԿ-ներ, նույնիսկ կրոնական բնութագրով, այնտեղ կաթոլիկ եկեղեցուից աշխատող ՀԿ-ներ, այնտեղ, չգիտեմ, շվեդները հավաքված, գերմանացիները հավաքված, ձախակողմյան ուժերը, բան sense բոլորը, արդեն պատասխանատվություն են պահանջում, որովհետև ամեն անգամ, երբ որ ԱՄՆ-ը նման պատերազմներ է իրագործում, իրենք ստանում նոր փախստականներ, մարդկային տրագեդիաներ բազում, եվրոպացիները այդքան, չգիտեմ, եվրոպացի շարքային քաղաքացիները իրենք անխիղճ չեն, էլ իրենք այս բոլորին, երբ որ օգնում են, երբ որ լսում են մարդկանց պատմությունները, Իրաքից, Աֆղանստանից, Սիրիայից եկած, իրենք հասկանում են, թե որտեղից է այդ փորձանքը գալիս։ Իրենք շատ մեծ ընդվզում են ներկայացրել հասարակական կազմակերպությունը, երբ որ բացահայտվել էր, որ օրինակ Իրաքի պատերազմի ընթացքում ԱՄՆ-ը, հատկապես արևելյան Եվրոպայի այն Ռուսաստանի վրա հաճածող Բալտիկական շավկա երկրներում օգտագործելիս է եղել ՑՌՈ-ին պատկանող Պոմպեոյի դարբնոցից էլի պատկանող գաղտնի բանտեր, որտեղ ԱՄՆ-ը յուրիսդիկցիայից դուրս դեաբուղրայից հետո, որ իրանք արդեն իրենց տերիտորիայում, իրանք ռազմաբազաների տերիտորիաներում չեն կարող տանջանքներ ու, չգիտեմ, կտանքների ենթարկել իրանք, այդ բազաներում իրանք օգտագործել են մինի գվատ, ինչ են ասում, Գուանտանամո բեյ, այդ կարգավիճակի տանջանքներ ու, չգիտեմ, ինչեր էին իրականացրել, այտենց հանրային կարծիքը արդեն ավելի educated, ինչպես այն, ավելի կրթված է։ Իրենք ավելի պատրաստ են, իրենք շատ լավ են հասկանում, թե ինչ է կատարվում։ Ու չնայած վասալային հասարակարգում են ապրում, երբ որ եվրոպական ներկայացիչները ՆԱՏՕ-ում կանգնում, ասում են, այո, մենք կիսում ենք ԱՄՆ-ի կարծիքը, ըստ որի ինքը Սուլեյմանիին վերացնելով նաև շատ մեծ լավություն արեց մեզ, փրկելով մեզ բոլորիս տերորիստական ակտերից, հանրային կարծիքը ամենևին այդպես չի կարծում, արդեն ինչ որ տենց հակա պատերազմական ալիք է ստեղծվում, ցուցարարներ են պատրաստվում եւ այլն եւ այլն, ընդդեմ այս հերթական պատերազմի։ Ինչի՞ մեզ բոլորը ներկայացնում, որովհետեւ ԱՄՆ-ին շատ կարևոր է այդ առիթը, որով ինքը կհիմնավորի օթուժից հարվածը, որով ինքը գոնե Իսրայելի կարիքները հոգալու համար, ցույց կտա, որ օրինակ Քոմ քաղաքի վրա, որը մշակութային, ժառանգության, պատմական, այսպես մեծ հուշարձան է, դրա համար են ասում, իբր թե 52 են, որ ասում ուզում ես ծառթակցնես, չորս կողմը անտառը տենց բանարա, տնկի, հիմա իրաց Քոմն է կարևոր, ու Քոմը այդ շիաների հոգևոր, ու շիաների մեքանն է, դու գնաս մեքայի վրա բոմբ գցելու, Պարսիկներն էլ այդտեղ են դրել, ինձ միջուկային զարգացման են Աստծո կողմից այս օր հնված ծրագիրը, բան Ալլահու Ակբար վիճակը, ասես թաղել են, այսպես բետոնային, այսպես բունկերներ են սարքել, այնտեղ են իրականացնում։ Դրա համար ինքը ասում է գնալու մշակութային ժառանգության կոթողներ խփեմ, բան այդտեղ է, իրանք ուզում են այդ գան այդ հարվածը իրականացնեն։ Ու իրենց պետք է, որ այդ հարվածը իրականացնելուց հետո անգամ իրենք ՄԱԿ-ում, աշխարհում ոչ մի այսպիսի պրոբլեմների առջև չկանգնեն, բայց հանրային կարծիքը իրանց դեմ է, արդեն իսկ դեմ է։
ու Իրանը հստակ հասկանում է, գիտակցում է այս խաղը, այդտիս պատճառով վերեք ներկայացրեցի, թե ինչու իրենք էլ ի պատասխան ԱՄՆ-ի հայտարարեցին Պենտագոնը, ամերիկյան զինուժը որպես տեռորիստական կազմակերպություն, այսինքն դա մենք էլ ձեր տեռորիստ առաջնորդներին վերացնենք, դուք հետո չեք կարողանալու մակում ոչ մի բան ներկայացնել։ Այնպես որ պետքա սպասենք այս հարցով վաղ անվտանգության խորհրդի նիստին, որ լիքը քարտերը այսպես բացվեն, մենք հասկանանք, որ կողմի ինչպիսի հայտարարություններ է կատարելու, ինչպիսի գործողություններ կշարունակվեն։ Ամենայն դեպս Իրանի պաշտպանության նախարարությունը այսօր հայտարարեց, որ բացի նրանից, որ Խամենեյը ասաց, որ սա ապտակեր, դե կերեք, այսինքն այս նախնական փուլն է, սա շարունակվելու է, նա ներկայացրեց, որ ոչ թե որ մենք պատերազմի պատրաստ չենք կամ վախենում ենք կամ չգիտեմ ես կոմ ենք կոմ մի քիչ sense պարսկա կնկատի պես մի քիչ sense մանը միաուս sense մլավեցինք բան մի երկու հատ ավիաբազա խփեցին գնացինք տուն, ոչ, իրենք ասում են ինչպիսին կլինի ԱՄՆ-ի պատասխանը մեր արածին, այնպիսին էլ կլինի մեր հետագա պատասխանը իրենց։ Դա կարող է լինել ռազմական գործողությունների բնույթով, կարող է լինի դիվանագիտական։ Ու այդ իս պատճառով այսօր Տրամփ ասում է, ես նոր սանկցիաներ եմ ներկայացնելու Իրանին։ Այնպիսի սանկցիաների համակարգ, որը ներկայումս գործում է Իրանի դեմ, դալշը նեկուդա չկա։ Դրանից ենկում էլ չգիտեմ ուր պետք է հասնեն, եթե դժողքի հետ համատենք, շունիկը սա եկել։ Եթե համատենք դժողքի լեվելների հետ, արդեն դեռ մինուս չգիտեմ որ լեվել ենք հազը, դրանից ներքև էլ չկա, դա վայ գնա, եթե շատ դրական ես, չեմ կարող ջղին խոսամ, ցավը տանը։ Գնա ժողովուրդ ջան, մի ան մեկ հատ կգան, չես թող կովդ կա գխան կարի գո։ Ռեդի։ Ռեդի։ Եգուրս։ Եգուր։ Հունարեն կան չէ։ Ռեդի, էլեդո։ Չի գնում։ Sorry. Նաև շարունակեց հետևյալ հայտարարությունը, որը շատ վտանգավոր է։ Ու տեսնենք այստեղ մանևրերը ինչպես են գնալու վաղ կերևը։ Երբ որ ինքը ասեց, ինչպես տեսնում եք, այս ինքնաթիռի դեպքից հետո ասաց, հեսա ինքնաթիռ ենք անդրադառնա, արդեն հասունացել է ժամանակը, որպեսի միջուկային համաձայնագրի մնացած դեֆակտո անդամները, նո դե յուրե անդամները, որոնք դեֆակտո շատ բան չեն անում եվրոպական անդամների դեպքում, բոլորը դուրս գան այդ համաձայնագրից։ Ինքը խոսեց Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի մասին, դա սովորական էր մինչև հիմա։ Մինչև հիմա այս 1 տարուց ավել ժամանակաշրջանում միշտ Բոլթոնյան գիծը եղել է, անընդհատ շեշտել, որ պետք է անպայման Բրիտանիան, Գերմանիան, Ֆրանսիան ի օժանդակություն իրենց արևմտյան շեֆպետության ԱՄՆ-ի, ի օժանդակություն այն հանգամանքի, որ ԱՄՆ-ն է, որ ՆԱՏՕ-ին ֆինանսավորում է առավելագույնս համեմատած մյուսներին, պետք է անպայման դուրս գան այդ միջուկային համաձայնագրից։ Ու Բոլթոնը այսպես մեղմ սպառնալիքներ էր հնչեցնում, եթե դուք ձեր քայլերով դուրս չգաք, ես կստեղծեմ այդպիսի իրավիճակ, ու ստեղծեց հանձինս իրանական տանկերի բռնագրավման, հիշում եք, Ջիբրալթարում, ինչինի պատասխան, տեսեք Իրանը ինչպիսի հայլայն մեթոդ կիրառեց, ինքը վերցրեց բրիտանական մեծ նավ ու կարողացավ ամիսներով պահպանել ինքն իրեն պատերազմից։ Այս դեպքում էլ Իրանը ասում է, ինչպիսին կլինի քո հետագա քայլը, ես ըստ այդմ էլ կպատասխանեմ։ Այնպես որ իրենք հստակ գիտեն, որ ԱՄՆ-ը պատասխան տալու է։ Ու այս անգամ իրանք ավելացրեցին Թրամփի հայտարարությամբ, որ նաև նույն կոչը իրենք անում են Չինաստանին եւ Ռուսաստանի Դաշնությանը։ Սա ես համեմատում եմ այդ մեղմ սպառնալիքոտ հայտարարությունների հետ, ինչպիսին այսպես նախկինում Բրիտանիայի ու Գերմանիայի ու Ֆրանսիայի հասցեին հնչեցված Բոլթոնյան հայտարարություններն էին։ Իբր ես միանձնյա կերպով դուրս եմ գալիս դեֆակտո համաձայնագրից, իմ կրած պարտականությունները չեմ իրականացնում սանկցիաների ենթարկելով, իսկ այդ պայմանագրով իրենք իրավունք ունեն որոշակի որակի սանկցիաների ենթարկել Իրանին։ Ուրեմն դուք էլ իմ հետ դուրս եկեք։ Այդ հայտարարություններն էր անում, իրանք էլ այսպես հանկարծակի են եկել, որովհետև 2015 թվականի համաձայնագրի ընդունումից ի վեր իրենք կարողացել են ճիշտ այսպես կառուցողական հարաբերություններ ստեղծել Իրանի հետ, եւ Իրանը իսկապես ստաբիլիզացնող գործոնի իր դերում տարածաշրջանում սկսել էր որպես լիրավ եւ հավասար գործընկերոջ ստատուսով աշխատել կոալիցիոն ուժերի հետ նույն Իրաքում, նույն Սիրիայում ջախջախելով իգիլականներին ու ջախջախել էր Սուլեյմանի գծած ստրատեգիայի միջոցով։ Եվ իրենք չէին հավատում այդ ժամանակ։ Այս անգամ էլ նույնն է, որ ոչ մեկ չէր սպասում, ինքս դուրս կգա 10 Ռուսաստանին եւ Չինաստանին նույնն եմ ասում։ Դա նշանակում է, որ այն նույն պրովոկացիաները, որ իրենք կազմակերպեցին
Բրիտանիայի դեպքում, Ֆրանսիայի, Գերմանիայի դեպքում, որպեսզի նրանք դուրս գան, եւ եթե ֆորմալ դուրս չգան, ապա դե ֆակտո դադարեցնեն այնտեղից բխող իրենց պարտականությունների իրականացումը, իրենք կսկսեն նույն դիվանագիտական սաբոտաժի, նու ոչ միայն դիվանագիտական առևտրային սանկցիավորման, հա, նույն ծրագրերը իրականացնել Չինաստանի եւ Ռուսաստանի դաշնության հանդեպ այնպես, որպեսզի իրենք էլ, բարի երեկո Լուսիկ ջան, բարևներ Թեհրանին, մեզ գրեք ինչպես է Թեհրանը, գրեք ինչպես է զգում, կոմենտներում գրեք, հետո բոլորը կարդում են։ Մեզ շատ կարեւոր է իմանանք ինչպես է այնտեղ։ Նույն տակտիկաները իրանց դեմ են օգտագործելու։ Ուսահարվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի նախաշեմին։ Այսինքն մենք տեսնում ենք, որ խաղաղության չի գնում եւ դեէսկալացիայի չի գնում այս ամեն ինչը, այս արճակատումը գնալով թեժանալու է, ինքը իր բնույթը որակը փոխելու է հայեմատած կողմերի մեկը մյուսի տրված այսպես պատասխաններին։ Ու այդ պայմաններում մենք իսկապես ունենք հետաքրքիր 21-րդ դարի մոդելի պատերազմ, երբ որ բոլոր ճակատներով ընդանում է պատերազմ, տնտեսական, առևտրային, կիբերպատերազմ, սարը պատերազմ, հա, երբ որ դու սանկցիաներ ես դնում, որ այսինչ է այս զենքից չունենա, այն մյուսը այն մյուս զենքից չունենա, դու իրականացնում ես որոշակի ռազմական հետախուզական գործողություններ, ըստ որի տկարացնում ես դիմացինի դիրքերը եւ այլն եւ այլն, այս բոլորը պատերազմների ատրիբուտիկաներ են, ուղղակի մենք հիմա ասենց հեռախոսներով, պլանշետներով լայվեր ենք մտնում խոսում ենք, ինչը առաջվա պատերազմերում չի եղել, այս ամիակ տարբերությունը, բայց այն որ այս ամբողջ տարածաշրջանը պատերազմի մեջ է, մենք նախ եւ առաջ զգում ենք այն առումով, որ գլոբալ մասշտաբով այսօրվա երկիր մոլորակի բնակիչը չունի որևէ վստահություն վաղվա օրվա նկատմամբ, ինքը անվտանգ չի զգում, ինքը չի զգում որևէ հստակություն տնտեսական զարգացման ծրագրերում, ինքը չի զգում ինչ որ կոնսոլիդացիա, համաշխարհային կոնսոլիդացիա, երբ որ իսկապես աշխարհի հզորները միավորված ձևով փորձում են լուծման մեխանիզմներ գտնել։ Ես նման կոնստրուկտիվիզմ միայն տեսնում եմ Ռուսաստանի Դաշնության կողմից։ Ես այդ չեմ ասում, որ ես ռուսամետ եմ ու չգիտեմ ինչ, բայց այս բոլոր մանևրերը շատ դժվար է իրականացնել այս ամբողջ տարիների ընթացքում, այդքան ինքնաթիռներ խփվեցին, հա, Ուկրաինայի դեպքում, այլ Ղրիմի դեպքում, այլ նո Աստված ջանի գահասնի Արցախին էս խնդիրը, մենք տեսնում ենք ինչպիսի սև PR-ը իրականացվում Ռուսաստանի Դաշնության դեմ։ Հիմա անդրադառնամ ինքնաթիռի պատմությանը, ներկայացրեցի Եթերեկ Նասրալայի ճարի հետ դակապեցի ու դա ուշացնել չտվեց, ցավոք սրտի։ Ես հետևում եմ, նախ ես ավիակատաստրոֆաների մասնագետ չեմ, ես չեմ կարող ասել, թե ինչ պատճառը եղավ, ես կարող եմ ներկայացնել քաղաքական շահարկումներ հետապնդող կողմերի ռեակցիան այս դժբախտ ինցիդենտին։ Եվ ներկայացնեցի այդ Iran Air թռիչքը T-655-ի պատմությունը, շատ հետաքրքիր է։ Առհասարակ քաղաքացիական ավիացիայի դեմ կատարվող սադրանքների պատմությունը պատերազմների նախաբեմերում, ինքը ունի, նո պատերազմ ուսումնասիրելուց, գեոքաղաքականություն ուսումնասիրելիս, ինքը ունի իր ուրույն տեղը։ Ես գտնում եմ, որ պատահական չէր ուկրաինական ավիալինիաների ընտրությունը, թռիչքը հետաձգվել է 1 ժամ, այդ ժամից, որ պետք է ինքը թռներ, 1 ժամ հետաձգվել էր։ Բրիտանական կողմը, անգլիական արևմտյան մամուլը ներկայացնում են հատկապես շեշտելով այն հանգամանքը, որ զոհերի թվում են բրիտանացի եւ կանադացի քաղաքացիներ, դա անընդհատ նշվում է, դրա հետ զուգահեռ եթե Թրամփինն էլ, որ ՆԱՏՕ-ի այնտեղ գործընկերները եւ ՆԱՏՕ-ն եւ իր կոալիցիոն գործընկերները պետք է ավելի կոշտ շեշտադրությամբ հանդես գան ԱՄՆ-ի հետ համահունչ հայտարարություններով, բան, ուրեմն դա նշանակում է մենք կսպասենք Անգլիական, Բրիտանիայի եւ Կանադայի շատ ավելի այսպես կոշտ հայտարարությունների առնվազն։ Հետո խոսվում է, որ ուկրաինական դեսպանատան, Իրանում ուկրաինական դեսպանատան Կայքեջում հրապարակված է եղել, որ նու թրիչքի անկումից կարճ ժամանակ անց գրված է եղել, որ վթարը տեղի ունեցել շարժիչներից մեկի վնասի հետևանքով։ Հետո այդ ինֆորմացիան ջնջվել է։ Այդ նույն ընթացքում Քուվեյթի պաշտպանության նախարարությունը հայտարարություններ է գրելիս եղել, որ ամերիկյան զինուժը լքում է Քուվեյթի տարածքը, ու ինչ որ այդպիսի տենդենց կա, հետո իրանք էլ են ջնջում այդ ինֆորմացիան։ Լիքա այսպիսի խաղեր է իրականացվել, ու հետո տեսնում եմ արդեն պրոիսրայելական լոբիստական կազմակերպությունների
ներկայացի ժուրնալիստների հոդվածները, ես իրենց այդպես եմ կատեգորիաները բաժանում, շատ պուբլիկացիաներ կան, որտեղ անաչարչ են ժուրնալիստները, ես շփվել եմ իրենց հետ 98 թվականից, իրենց ոճը ես գիտեմ, ինչպես է պատվիրված, շատ տիպիկ էսպիսի մի նախադասություն օրինակ կարդա, թե ինչպիսի ինչ են ասում, ինֆորմացվածության ինչպիսի որակ են իրենք ապահովում, ինչպես են սա ներկայացնում. Այսպիսի նախադասություն օրինակ, ասում է, շատ փորձագետներ կարծում են, որ ուկրաինական թռիչք թիվ 752-ը, որը թռիչքը սկսեց իրանական հրթիրային հարվածներից ԱՄՆ բազաների դեմ Իրաքում վարկյաններ հետո, շատ հնարավոր է, որ իրականացվել էր, հա, իրանյան օպերացիա հրթիրների միջոցով, թիրախավորելով այդ քաղաքացիական ինքնաթիռը, շփոթելով դա ամերիկյան ռազմական ինքնաթիռի հետ, որով հետև իրենք էստեղ հիմնավորում են ամենայն հավանականությամբ իրանցիները սպասում են, որ իրենց հրթիռային հարվածներին անմիջապես կգա ամերիկյան պատասխան, ըստ այդմ իրենք շփոթել են դա ամերիկյան ռազմական ինքնաթիռի հետ, ըստ այդմ էլ շատ հնարավոր է, որ իրենք են, հա, and highly likely, հիշում եք Թերեսա Մեյի հայտարարությունը, երբ որ Ռուսաստանի դեմ էին ինչ-որ տեն սաբոտաժներ կազմակերպում, it's highly likely, maybe, sense, it may have been hit by Iranian ground-to-air missiles crews, in mistake for a US warplane believed returning the attack. I as gitsa yes tesa israelian mamulu heto et skzbum sksets arten 3 oyan verch arten sksvets angliakan mamlo mijotsnerum arten washingtonian publikatsianerum mer dirki masin yes khoselam vartan jan an arachin live-um sranits arach miatelam live arel vorë entatvets Անտեղ ես անդրադարձել եմ, թե ինչպեսին պետք է լիներ մեր դիրքորոշումը, հստակ ձևով եմ ներկայացրել։ Ես գտնում եմ, որ մենք պետք է շատ հստակ ձևով հայտարարություն անենք, նույն տողատակերով, ինչպեսին որ Ռուսաստանի Դաշնությունը, ինչպեսին որ Իրանը, ընդ որում Իրանի ղեկավարությունը հայտարարել էր, որ իրենք բոլոր գործընկեր պետություններից, այսինքն իրենց պարտներ երկրներից, սպասում են համապատասխան գնահատականի։ Այսինքն մենք պարզապես հղում անելով միջազգային իրավունքի նորմերին, ինչպես որ Սերգեյ Լավրովն էր նշել, պետք է ներկայացնենք, որ սա մեկ պետության կողմից, մեկ այլ պետության բարձրաստիճան պաշտոնյայի ապորինի սպանություն է երրորդ պետության տարածքում։ Հա, եւ որպես այդպիսին լարում է տարածաշրջանում իրավիճակը։ Մենք չենք կարող իսկապես օբյեկտիվ չէ ասելու, որ երկու պետություններն էլ հրահրում են լարվածությունը տարածաշրջանում։ Հավասարաչափ չի այդ լարվածության հավելումը։ Իրանը չունի այդ նույն լարվածություն առաջացնելու ռեսուրսը, ինչպեսին որ ԱՄՆ, ու ես ներկայացրել եմ մերոնց բոբիկությունը, շատ ցած կրասիչնի սիրուն խոսքերով, ինչպես որ լինում է, երբ որ ես իրանց եմ անդրադառնում հանկարծ։ Ուրեմն սրանից կարելի է եզրակացնել հետևյալը, որ այս ինցիդենտը կիրա կօգտագործվի ինքնաթիռը այս դժբախտ պատահարը, շատ արագ մարդիկ կմոռանան զոհերի մասին, ինչպիսին որ Malaysian Boeing-ի, Malaysia-ական Boeing-ի ժամանակ էր, կմոռանան դրա մասին, կմոռանան թե ինչպիսի հատուցում պետք է տրվի զոհերի ընտանիքներին, կմոռանան հասկանալու թե ինչու չի կարելի նման վթարները օգտագործել քաղաքական որևէ օրակարգերով, երևի այդպիսի ինչ-որ միջազգային նորմատիվ ակտ պետք է լինի, որ նույնիսկ նման վթարներ լինելու ժամանակ քաղաքական ոչ մի գնահատական չի լինի, կողմերից որևէ մեկի կողմից դա չշարգվի, քանի դեռ օրինակ միջազգային համապատասխան ատյանով որոշում չի կայացվել եւ չի հաստատվել մասնագիտացված այսպես դատավճրով, թե որն է եղել բուն նման վթարի պատճառը, նման հարձակման պատճառը եւ ով պետք է հատուցի զոհերի ընտանիքներին։ Բայց միջազգային իրավունքի հետ կողմից դեռևս բոբիկ է, ինքը դեռևս ոչ մի մասնագիտացված եզրակացություն չկատարված։ Ես այս նախադասությունը տեսնելու եմ առաջիկա շաբաթների ընթացքում 100% սա օգտագործվելու է, ինչպես եղավ Մալազիական Boeing-ի ժամանակ, երբ որ նաև դրա հիմքերով վատթարացվեց Ռուսաստանի Դաշնության հարաբերությունները Եվրոմիության մի շարք անդամ պետությունների հետ, որոնք օրինակ Ուկրաինայի հարցում
արդեն սկսել էին Ռուսաստանի հետ համահունչ հայտարարություններով, դիրքորոշումներով հանդես գալ, եւ ԱՄՆ այդ ինցիդենտը օգտագործեց, որպեսզի մեծ բեկում մցնի Ռուսաստանի Դաշնություն եւ ԵՄ անդամ երկրներ հարաբերություններում, ներկայացնելով Ռուսաստանի Դաշնությանը իբրև այսպես Բոբո ջաջա, իրանց մեղադրելով, Ուկրաինային ամեն ձև աջակցելով, եւ ինձ չզարմացրեց, որ այս ինցիդենտից հետո ամենևին չուշացավ Պոմպեոյի հայտարարությունը առայն, որ մենք աջակցում ենք ուկրաինական ժողովրդին այս դժվար օրերին, Ուկրաինան էլ հայտարարել, որ սա վատագույն վթարն է Ուկրաինայի ժամանակակից պատմության ընթացքում, այտենց մի հատ աննախադեպ հայտարարություն են արել, մալազիական Բոեինգի պատմությունը չգիտեմ իրանք ինչով են արդարացնում, թե չեմ էտը небольшая трагедия, էլի ասենք трагедияները տես չափով տարբերվում են իրարից, մենք ձեզ աջակցելու ենք եւ մենք պետք է հետամուտ լինենք, որպեսի բազմակողմանի ձևով քննվի այս գործը, հա, այս ինքնաթիռի վթարը, եւ մեղավորները կրեն համապատասխան պատիժ։ Պոմպեոն ասում է Ուկրաինային։ Իհարկե դա քաղաքական շահարկում է, որովհետև այնտեղ մահացել են պարսիկներ, չէ՞, իրանցիներ են, նույնիսկ այդ կանադացիների թիվը, որ իրենք նշում են, այնտեղ 89, ասում են 179 հոգի էր ընդհանուր, 82-ը իրանի քաղաքացիներ, 63-ը Կանադա, 11-ը Ուկրաինա, 10-ը Շվեդիա, 4-ը Աֆղանստան, 3 քաղաքացի Գերմանիայից, 3 քաղաքացի Մեծ Բրիտանիայից։ Բայց կանադացիների թվում մեծ մասը, ես չեմ զարմանա Գերմանիա Մեծ Բրիտանիայի դեպքում, էլ իրենք ցակումով պարսիկներ են, չէ, որոնք եկել էին տոները իրենց ընտանիքների հետ նշելու։ Ես չեմ տեսնում Պոմպեոյի կամ Տրամպի հայտարարություն, որով ցավակցում են պարսիկ ժողովրդին իրենց կորստի համար։ Դու ինչ ես Ուկրաինա, ուկրաինական ավիալինիա, հա, ուկրաինական քաղաքացիական ինքնաթիռ ընկավ, բայց զոհերը պարսիկներ են, չէ՞, ցակումով։ Այսինքն, եթե ինքը գնում էր դեպի խաղաղասիրություն, ինքը պետք է ասած օգտագործեր, չէ՞, այդ առիթը, որ մենք ողփում ենք, հորս արև մենք սրա հետ կապ չունենք, բան սենց էլ ինչ որ տենց վիճակներ։ Բայց շատ կոշտ լեզու ենք մենք տեսնում, լսում, ու նույն ձեռագիրը, ինչպես որ Ուկրաինայում է գործարկվել։ Հիշում եք ռուսական ինքնաթիռը, որին թուրքերը խփեցին, չէ՞։ Միշտ կա այս խաղավիացիայի օգտագործումը քաղաքական, այս շատ սատանայական ծրագրերում։ Աննամուսություն է սա, աննամուսություն է։ Ոչ մեկ զոհերի մասին էլ չի խոսում, Իսրայելյան մամուլը արդեն մոռացել է, իրանց պետք է օրակարգ լցնել, Նասրալլայի ասած, որ ցույց տան, որ Իրանը այդ Բոբո Ջաջյանը, Սուլեյմանին թիվ 1 տերորիստներ, ինքն էր տենց ծրագրավորել, այս ինչ որ տենց քաղաքացիական օբյեկտների վրա հարցակում։ Դերևս անցյալ շաբաթ, անցյալ շաբաթ չէ, Սուլեյմանի մահից հետո հաջորդ օրն իսկ բրիտանական դասանը այսպես ներկայացրեց մի գույներով նկար, ինչպես են Իրանի հեղափոխության պահապանների կորպուսի սուրհանդակները կամ ագենտները կամ արբանյակները Լոնդոնի փողոցներից առևանգում խաղաղասեր բրիտանացի քաղաքացիներին, իրենց ենթարկում խոշտանգումների, դրակներ կազմակերպում իրենց հետ, ուզելով իրենց անկումը եւ այլն, որպեսի Ջոնսոնը դրան հաջորդի դուրս գա եւ հայտարություն անի, որ իրենք աներկբայորեն աջակցում են ԱՄՆ-ի իշխանություններին այս գործերում, որովհետեւ իսկապես Սուլեյմանին վատ տղա էր ու ինքը իսկապես ծրագրել էր, հստակ ծրագրեր, որպեսի քաղաքացիներին, անմեղ քաղաքացիներին թիրախավորեր եւ այլն եւ այլն։ Շատ-շատ զարմանալի այս ամեն ինչը շատ-շատերի համար, ովքեր հետևում էին Սիրիայի, Ուկրաինայի, նույն Լիբիայի, Թուրքիայի դեպքերին, նախկինների ստեղծած փիս ռեժիմի պայմաններում։ Սա ձեր համար այս ամեն ինչը երևի նորություն է, շատ շատերի համար, բայց այս որակը պատերազմի ինքը դարձել է վաղուց օրինաչափություն տարածաշրջանում, դրա համար ինքը պատերազմ է ինքնին։ Այսքան անմեղ քաղաքացիների կորուստը ինքը պատերազմ է։ Չեն կարող ձեր կողքը մահանալուց լինել այսքան միլիոնավոր քաղաքացիներ, ու դուք ասեք հիմա կռիվ սկսելու է, թե չէ։ Կռիվը սկսել է 2003 թվականից, ես էլ չգիտեմ ոնց է բացատրեմ։ Ինքը ծավալուն կռիվ է, ինքը օրական հարյուրավոր զոհեր է խլում։ Միայն Իրաքի այն ցույցերում, որը ԱՄՆ-ի հրահրմապ կազմակերպվում էր, որպեսի Իրանի պարլամենտը, այս դեր ամիսներ առաջ սունիտա շիիտական միացյալ իրանական պարը, Իրաքի պարլամենտը օրինագիծ էր քննարկում, թե ինչպիսի կարգով պետք է հրավիրվի ամերիկյան բանակը Իրաքի տարածքից դուրս, ու իրանք ստեղծեցին գունավոր այսպիսի շարժում,
նիկոլներ մեյդան գցեցին, ու Իրաքի պրևթե ժողովուրդը ընդվզում է Իրաքի կառավարության դեմ, ստիպելով որպեսի, շիա պարլամենտականներ, նախարարներ եւ այլն եւ այլն, իբր իրենք հրաժարականներ տան այս կողմ են կողմ։ Մենակ այդ ցույցերի ժամանակ երկու շաբաթ ընթացքում 300 մարդ էր մահացել։ Այդ պատերազմ չի։ Իհարկե պատերազմ է։ Բայց այնտեղ ռուսական ռազմաբազաներ չկան, չէ՞, որ այս ամեն ինչից իրանց ավելի, այսինքն այն որ Նիկոլը իր գլուխն է գովում առանց արյան հեղափոխություն, այդ իր ղադրը չի, չէ՞։ Այդ ռուսական ռազմաբազայի գործոնն է, ու իր չսիրած նախկինների ողջախոհությունը։ Այն բոլորի ողջախոհությունը, ում ինքը այսօր կամ բանտարկելա, կամ սպառնում է բանտարկելով, կամ ասում է զրո քաղաքական ուժ ներկայացնող կուսակցություն։ Ինքը արյունախում է։ Ինքն ու Լևոնը մարտի 1 են արել ու արյունա թափվել։ Մյուս նախկիները ասել են, հա դու ճիշտ ես, ես սխալ գնացի ախպեր, ապացուցի որ դու ճիշտ ես, ու ինքը չի կարում, իրան արյուն էր պետք։ Դուք մի ասեք, որ դուք այդպես հետադարձ հայացքով նախընտրում եք, որ այդ արյունը հա թող թափվեր, հա թող գար կառավարությունը թափվեր փողոցներ, հա թող այդ արյունը թափվեր, մենակ Նիկոլը չգար։ Եթե այդ իշխանությունը Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ այդ արյունը թափեր ձեր ուզած, ինքը այսօր կկարողանար իր հմտությունները կամ ներուժը օգտագործել իր եւ իր կուսակցության եւ իր զինակիցների, որպեսի Արցախի հիմնը հարցի շուրջ, ինչ որ Նիկոլի ականջ քաշի, ինքը կունենար այն լեգիտիմությունը որպես արտախորհրդարանական ընդդիմություն, որի հետ հանդիպում է խնդրում նույն ԱՄՆ-ի դեսպանը կամ Իտալիայի դեսպանը կամ Ռուսաստանի Դաշնության դեսպանը։ Չեն գա, չէ՞։ Իրանք կորցնեին Արցախը, իրանք այդ արյունը չեն թափել, ու ձեր ուզած Նիկոլին են տվել, ու ձեր Նիկոլն էր ասում, որ ինձ բանդ գցեցին, ժողովուրդը ոտքի կանգնեց, ասեց, վսյո մենք մերժում ենք ես կոմ, են կոմ, բա ինչ աներ։ Պետք է շատ լավ հասկանալ, թե այդ չթափված արյան գինը ով է վճարել ու ինչ ձևով։ Մենք դեռևս վճարում ենք այդ չթափված արյան գինը։ Այդ իր շնորհքը չի, ինքը շատ է սիրում ամեն ինչի մեջ իր մոնոպոլիա սարքել, բայց այն 52%, որ չեն գնացել քվեարկելու, իրանց ողջախոհության շնորհիվը, որ այդ շարժումները, այդ տարերային աղետները, որոնց ականատես ենք եղել Վրաստանում, Ուկրաինայում, Սիրիայում, Լիբիայում, հա, ու շատ հավանական է Իրանում էլ լիներ։ Իրանը այս ընթացքում երկրի ներսում այնքան դրսից ֆինանսավորվող այդտենց ինչ էին ասում, յավկաները հայտնաբերել, ուզինա թափել տոչկաներով, այսպես պատրաստված դրածը, որտեվ դա իսրայելյան ռազմական հետախուզության, արտաքին ռազմական հետախուզության կրեդոն է, եւ ամերիկյան նաեւ այլ երկրների ներսում ստեղծել այդ փոքրիկ օջախիկները, զենքերի կուտակումները եւ այլն եւ այլն։ Հիշեք ՊՊՑ գնդի գրավումից առաջ ինչպիսի գործողություններ էր իրականացնում ոստիկանությունը, եւ որ վնասազերծում էր նման այդտենց յավկաներ։ Պետք է շատ լավ գիտակցել այն առավելությունները, որ մենք ունենք, ու պետք է շատ լավ հասկանալ, որ այս նույն օրինաչափությամբ մեզ էին ուզում այս քաոսի մեջ ընդգրկեն, ու որ այդ քաոսը անպայման արտահանվի Արցախ, որպեսզի իրենք ունենան այդ լեգիտիմ հիմքը մեր ղեկավարներին կամ առաջնորդներին կամ գեներալներին ուղղակի տեղում ոչնչացնելու։ Հիմա չեն կարա իրանք այդ անել, մարդիկ 1 փախուստի չեն դիմել, երկրորդ իրանք արյուն չեն թափել, հա նստածրել ես ապացուցի, չես կարում ապացուցես, որովհետև չկա տակը։ Ապացուցողն էլ ով է, հենց այն, որ արյան պատասխանատուն է, որ դրանով ոչ մի ձևով, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչյանը, ոչ մնացած գեներալները ոչ ոք չէր կարող մի կաթիլ արյուն թափածել նային, դուք ինքները չեք ընդունելու, որ Արցախի հիմնը հարցի առումով իրանք նույնիսկ կարծիք հայտնեն, ու ինքը կգար իր հիմար այս բանաձևով լուծումը ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի, Արցախի ժողովրդի համար, կինը հակնի սպիտակ շոլ, գնա շեխիդների մամաներին փաթաթվի, փամփուշտից սարքած զարդեր հակնի, չգիտեմ ինչ, ինքը անարքեն դա էր անելու, ու դուք ասելու եք, հա, բա սրանք արուն են թափել, ես ո՞նց իրանց թողնեմ, ասա դա արուն է թափել ես սունիտական քաղաքներում, բա ո՞նց իրան թողնենք։ Ինձ որ մի մտածեք, որ սենց ինչ որ առավելություն ունենք մենք այդ ՆԱՏՕ-ի կամ Ամերիկայի տեսանկյունից տարածաշրջանում, ու որ այդ առավելությունը իրանք մեզ շնորհում են, մենք ունենք այդ խելացի կատեգորիան մարդկանց, որոնք ստեղծեցին այդ առավելությունը, կարող է բանտում գտնվելով են ստեղծում, կարող է այսրան սենց
Արմյուզի, վետոյի, ադեկվատի, դաշնակցության նախաձեռնությունների, մյուս ինդիմադիր ուժերի գործողություններով են իրանց գլխիցավ պատճառում, բայց այդ սցենարը, որ իրանք պատրաստել էին, այդ դագաղներ, սկոպսակներ, այդ սաղ այդ պարադները, որ իրանք կազմակերպել են, դա պետք է տաներ ուկրաինայիզացիայի, այսինքն իրենք կարողանան առանց որևէ խոչընդոտի, առանց որևէ արգելքի կարողանան թելադրել Արցախի հարցում այն զիջումները, ուշադրություն, ոչ փող զիջումներ, այն զիջումները, որոնք այս թավշյա հիմարիկին դեմ էր տվել Բոլթոնը, ու ինքն էլ այտենց չանածեցելով ուրախ ուրախ ծապտալով այս վախկոտ հիմարը, եթե իր գլխի տակ մեկը պադուշկա դրած չլներ, ինքը այտենց երջանիկ հիմար ժպիտով Ալիևի հետ պարելով չէր գնա հանդիպման, ինքը տակը կաներ, եթե ինքը մենակ լներ, եթե իրան ոչ մի մեջք կանգնած չի, ոչ մի զոնտիկ վերևից չկա այս կոմենկոմ, ինքը չկա այդքան, ինքը չունի այդ դուխից, ու գնացել էր բանակցությունների իրանց գրած սցենարով, բոլոր առումներով, այդ օրը, որ պետք է հանդիպի, այդ տեղը, որ պետք է հանդիպի, այդ հարցերը, որ պետք է քննարկվեն, այդ չի եղել Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և Սփյուռքի կոնսոլիդացված բանակցային փոխադարձ առաջարկը մյուս կողմին, ինքը չի պատրաստել դա, ինքը չի խորհրդակցել Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի ժամանակվա կառավարությունների հետ, թե մենք բանակցային գործընթացում ինչ կետի ենք հասել, ինչպիսի պայմաններով, ու իրա հիմիկվա այս արբանյակները, որ նշեցի, Jane's Intelligence London-ից բանից, որ խոսում են, իրանք ներկայացնում են, իբր թե Ռոբերտ Քոչյանի ու Սերժ Սարգսյանի բանակցային գործընթացները բերել հանգեցրել են նրան, որ իբր թե մենք պետք է անպայման ինչ-որ տենց գնայինք զիջումների, ուրիշ ձև չկար այս կոմենկոմ, ինքը չի տիրապետում այդ խաղին, ու որ իրանք են մեղավորելնելու, Նիկոլը հողը հանձնելու, բայց իրանք են մեղավորելնելու, էլի ինքն ամբողջովին պատասխանատվությունը իր վրա այդ սրբում է։ Ինչի գնաց իր հող հանձնելու քայլին, մեկ, նախկիններն էին մեղավոր, իրանք են պենց արել, այն աստիճան վատ էին ամեն ինչ, որ ստիպված 3-4 անգամ, 3-4 ժամանոց հանդիպումներ ունեցա Ալիևի հետ, որոնք բանակցություններ չեն այլ խորհրդակցություններ են, որ ծանոթանամ, թե բանակցային պրոցեսում ինչ է եղել, իբր թե երկրորդ կետը, որ դուք որպես ժողովուրդ, քանի որ ինձ ընտրել եք, դուք եք մեղավոր, այդ դուք եք այտենց որոշել, որ Արցախի հարցը սենց պետք է լուծվի, ու այս ամբողջ ուղեղալվածքը ինքը կապահովի այս բոլոր ֆակտոր TV, չգիտեմ այնտեղ սիվիլն է տես կոմենկով, որ հիմա վետոից դեմ են վայրահաչում, երկու հատ ռոլիկ են տեսել, սենց տակներն են լցրել, ինչ-որ արշավներ են սկսում անդիմադիր մամլոմիջոցների դեմ, 5-րդ ալիքի Արմեն Թավադյանին բանտում են պահում կալանքի տակ, աննախադեպ ազատ մամլո Հայաստանի Հանրապետությունում, հա, որպեսի այդ լվացքը, մեզ Արցախը պետք չի, թուրքերը մեր եղբայրներն են, ադրբեջանցիքի հետ սենց մտերմանանք, մենք դեմ չենք դրան, հա, դեվ պրինցիպի բան, այս խոսակցությունները, որ կցեն մեյդան, ու բոլորին դա ընդունելի լինի, այդպես դնջացնեն, քնացնեն, դուք եք դնջանում քնանում, հետո մի շուտ եկեք, ասեք, վայ, ես ոնց եղավ, որ մենք էլի հող կորցրեցինք, ես ոնց եղավ, որ էլի 387 թիվ եղավ, ասենք, մեզ էլի բաժանեցին, մեզ էլի չգիտեմ ինչ, ես կոմենկով այսպես է կատարվում, նա տեսնեմ ստեղ ինչ-որ բան հոչեմ, մոռացել, չէ, այսքանը այսօրվա իրադարձությունների շուրջ, ստացվեց, որ առաջին տեսանյութը, որ ուղիղ սրատակը ընդհատվեց Թավիշի կողմից, ինչի համար ես եմ ներողություն խնդրում, այդ կուլտուրական չի իրանց արածը, մեկ, երկրորդը ես դա ընդունում եմ որպես շատ լավ կոմպլիմենտ, մերսի Նիկոլ ջան, որ այդքան ներառ այդ վրա ազդում եմ ու դու դա ցույց ես տալիս, բայց սովորի էլ, ներքաղաքական առումով ինչպեսին պետք է լներ մեր պատասխանը այդ լայվի մեջ, իսկ մնացած գեոքաղաքական զարգացումները ու թե ինչպես կարող են իրեն գնալ այս մի լայվի մեջ, ասենց երկու մասանոց, երկար լայվ ստացվեց, ես գրում Նապալյոն ու փախլավա թխելու, քանի որ ես տնայնագործ գեոպոլիտիկ եմ, չեմ կարի ես մենակ գեոպոլիտիկայով մեկ օրվա մեզ զբաղվում, տնայնագործությամբ պետք է զբաղվեմ, դուք էլ գնացեք լավ երեկո, անցկացրեք, աստվածնա մի օր այդ Նապալյոն փախլավաները իրար հետ ուտենք խախախ երկնքի տակ, Միացյալ Արցախ, Հայաստան, Սփյուռք, այսպես սենց աուրայով, հաջողություն ձեզ, մերսի շատ, հաջողություն։